Մենք պիտի թույլ չտանք, որ այդ ապագայի հավատը սպանվի, եւ մեր ամենօրյա աշխատանքը պետք է ուղղված լինի այդ հավատի ուժեղացմանը, ամրապնդմանը եւ զարգացմանը։ Եվ այսպես Հայաստանի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի եռակողմ համաձայնագիրը Հայաստանին փաստացի զրկել է Արցախի համար քաղաքական պատասխանատվությունից։ Թուրքիայի նախագահ Էրդողանը բացահայտասում է, որ Ղարաբաղի ճակատագիրն այսուհետ որոշելու է Թուրքիան, Ռուսաստանն ու Ադրբեջանը։ 1989 թվականի դեկտեմբերի 1-ին Լղիմ եւ Հայաստանի գերագույն խորհուրդները միավորման որոշում են կայացրել, որն անմիջապես մոռացվել է։ 31 տարվա ընթացքում Հայաստանն ու Արցախն այդպես էլ չեն անդրադարձել այդ որոշմանը։ Եվ հիմա 2020 թվականի արյունալի պատերազմից հետո այդ գաղափարը կարող է վերջնականապես մոռացվել։ Պատերազմից հետո երկու զուգահեռ գործընթաց է տեղի ունենում Ղարաբաղյան կարգավորման գործում։ Ռուսաստանն ու Թուրքիան բաժանել են Արցախի տարածքն ու իրենց ռազմական ներկայությունը հաստատել տարածաշրջանում։ Իսկ Ֆրանսիան փորձում է ակտուալացնել կարգավիճակի հարցը։ Երկու գործընթացներում էլ բացակայում է Հայաստանը, որի մասնակցությունն Արցախի կյանքում այսուհետ սահմանափակվելու է մարդասիրական օգնությամբ։ 2020 թվականի պատերազմից հետո հայկական բանակին ժամանակ է պետք մարտունակության վերականգնման համար։ Եվ պատահական չէ, որ Արցախում ավելի հաճախ են սկսել խոսել, որ հնարավոր է ստիպված լինեն օգնության դիմել երրորդ երկրների։ Ներկայիս անհասկանալի կարգավիճակով, երբ Պուտինի խոսքով Ղարաբաղը Ադրբեջանի միջազգային ճանաչված տարածք է, Ռուսաստանի համար դժվարանում է Ղարաբաղն ընդգրկել իր կազմում կամ պահել ռազմական ներկայությունը։ Եթե նա անկախությունը չճանաչի, ահա թե ինչու է Պուտինը նախատել Հայաստանին, որ Երևանը չի ճանաչում Արցախը։ Արցախը կարող է սփյուռք դառնալ, եթե Հայաստանը չօգտվի պահից ու չընդունի ակտ, որը կհաստատի նրա քաղաքական պատասխանատվությունը եւ Ղարաբաղի ճակատագիրը որոշելու իրավունքը։ Դա կարող է լինել վերամիավորման 30 տարվա որոշումը, անվտանգության պաշտպանության մասին համաձայնագրի ստորագրումը կամ էլ մեկ այլ բան։ Բայց եթե Հայաստանը բաց թողնի պահը, հետո արդեն ուշ կլինի։ Ամեն ինչ դեռ առջևում է, սիրելի հայրենակիցներ, մի հուսահատվեք։ Խնդրում ենք բաց մի թողեք այն կարևոր ինֆորմացիան, որը կհաղորդենք հաջորդ թիվ, պինդ եղեք։ Ճանաչելով Ադրբեջանին հասկանում ենք, որ դա բարդ է լինելու։ Ստեփանակերտն արձագանքում է Պուտինի հայտարարությանը։ Ռուսաստանը մեծ ջանքեր է գործադրում Լեռնային Ղարաբաղում իրավիճակի նորմալացման միջնորդության համար։ Նախադրյալներ են ստեղծվում Ղարաբաղում կարգավորման համար, հաշվի առնելով եւ Երևանի եւ Բաքվի շահերը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը։ Մենք ջանքեր ենք գործադրել դադարեցնելու համար Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունները, որոնք մեր բարեկամ Ադրբեջանի եւ Հայաստանի հազարավոր քաղաքացիների զոհվելու պատճառ են դարձել։ Միևնույն ժամանակ մենք հետևել ենք ԵԱՀԿ Մինսկի խմբում մասնավորապես նրա համանախագահների Ռուսաստանի, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի միջև ձեռք բերված առանցքային պայմանավորվածություններին։ Կարևորը, ինչին հաջողվել է հասնել, արյունահեղության դադարեցումն է։ Ռուսաստանի, Ադրբեջանի նախագահների, Հայաստանի վարչապետի եռակողմ հայտարարության մեջ հրադադարի հաստատման արձանագրումը, ասել է Պուտինը օտարերկրյա պետությունների դեսպաններին հավատարմագրեր հանձնելու արարողության ժամանակ։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի արտաքին հարաբերությունների գծով խորհրդական Դավիթ Բաբայանն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց. ժամանակը ցույց կտա, թե արդյոք հնարավոր է վերջնականապես կարգավորել Արցախյան հակամարտությունը, բայց կարելի է ասել, որ ինչ որտեղ ժամանակավորապես այս զինադադարի ռեժիմի վերականգնումը խաղաղության ու կայունության հաստատումը նույնպես լուծման մի տարբերակ է։ Այն, որ ռուս խաղաղապահներն այստեղ են, դա էլ է լուծման մի տարբերակ, այսինքն թույլ չտալու նոր պատերազմ, նոր արյունահեղություն։ Կստացվի դա թե ոչ, ըստ մեր զրուցակցի ցույց կտա ժամանակը։ Ճանաչելով Ադրբեջանին, մենք իհարկե հասկանում ենք, որ դա շատ բարդ է լինելու, բայց երբ Ռուսաստանը հայտարարում է, միջնորդում է, գուցե ինչ-որ ջանքեր գործադրվեն այս ուղղությամբ։ Այդուհանդերձ Ադրբեջանի նման երկիրը դժվար թե այս պահի դրությամբ պատրաստ լինի վերջնական կարգավորման։ Այս պահին կարևոր է այն հանգամանքը, որ ռուսների միջամտությամբ արյունահեղությունը պատերազմը դադարել է։ Ամենակարևոր ձեռքբերումը հենց սա է։ Վերջնական կարգավորումն ինչպես է պատկերացնում Ստեփանակերտը, հարցին ի պատասխան Դավիթ Բաբայանն ասաց. դա ցույց կտա ժամանակը, որպեսզի վերջնական կարգավորման գործընթացը մեկնարկի, անհրաժեշտ է, որ վերսկսեն բանակցությունները։ Սա ժամանակի խնդիր է, պետք է պարզապես սպասել ու տեսնել, քանի որ իրավիճակն էլ է յուրահատուկ, ժամանակ է հարկավոր։ Դեռևս նախադրյալներ չեն երևում, բայց
բայց միգուցե որոշ ժամանակ անց ինչ-որ քայլեր նախադրյալներ լինեն։ Բայց կրկնում եմ, իդեմս Ադրբեջանի մենք ունենք ագրեսիվ թշնամի, ու այդ երկիրը նրանց հայտարարությունները դեռևս ցույց են տալիս, որ իրենք ռազմատենչ մոտեցման կողմնակից են։ Հետաքրքրվեցինք նաև, արդյոք բանակցությունները պետք է շարունակի վարել ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանը, թե անհրաժեշտ է բանակցողի փոփոխություն։ Ցույց կտան ժամանակն ու ներքին զարգացումները։ Դրա համար էլ է ժամանակ պետք։ Մենք տեսնում ենք, որ այս պահի դրությամբ Հայաստանի հասարակությունը բավականին բևեռացված է, ու չի բացառվում, որ այդ բևեռացումը խորանա։ Մենք իհարկե կողմնակից ենք, որ ամեն ինչ հանդարտ ընթանա, բայց բևեռացումը լինելու է հատկապես քաղաքական առումով, ու արդեն իսկ հասել է շատ բարձր մակարդակի։ Տեսնենք, կան բավականին խորը խնդիրներ։ Այս ամենը ժամանակ է պահանջելու։ Ֆրանսիայի Սենատում քննարկվելու է Արցախի անկախության ճանաչման վերաբերյալ բանաձևը։ Ինչ ակնկալիքներ կան այս փուլում։ Հնարավոր է, որ բանաձևն ընդունվելուց հետո բոլորովին այլ իրավիճակ ստեղծվի Ղարաբաղի շուրջ, հաշվի առնելով, որ ԱՄՆ-ում նույնպես նմանատիպ բանաձև է ներկայացվել։ Արշակյան, նախևառաջ, սա ժողովրդավարական աշխարհի հայ ժողովրդի հետ համերաշխության դրսևորումներից մեկն է, եւ ԱՄՆ իշխանությունները նահանգային, քաղաքային, ինչու չէ նաեւ համապետական եւ Ֆրանսիայի իշխանությունները սրանով իրենց համերաշխությունն են հայտնում մեզ։ Ես կարծում եմ չափազանց կարեւոր է այս երկու պետության այս վարքագիծը, որովհետեւ նրանք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ երկրներ են։ Արցախի հարցով զբաղվելու մանդատ ունեն նրանք։ Արցախի հարցով զբաղվող 3 պետություններից երկուսը համերաշխություն ու աջակցություն են հայտնում հայ ժողովրդին։ Երկրորդ իհարկե տեղի է ունեցել միջազգային իրավունքի չափազանց կոպիտ խախտում։ Ազգային փոքրամասնության նկատմամբ կիրառվել է բռնի ուժ, տեղահանություն, ունեզրկում եւ շատերին կյանքից են զրկել։ Ադրբեջանի տարածքում ապրող թուրքական մեծամասնությունը ստանալով Թուրքիայի ռազմական, քաղաքական, ֆինանսական, բարոյական աջակցությունը հարձակվել է Ադրբեջանի տարածքում ապրող ազգային փոքրամասնություն հանդիսացող հայկական համայնքի վրա։ Դա մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ ՄԱԿ-ում գրանցված Ադրբեջանի տարածքում ապրող հայկական համայնքի, այն է Լղիմի տարածքը նույնպես անձեռնմխելի է, այ դա խախտվել է։ Տարածքների անձեռնմխելիության գաղափարը տարածվում է նաև ազգային փոքրամասնությունների կոմպակտ բնակավայրերի վրա։ Ուրեմն դա ժողովրդավարական աշխարհի համար շատ կոպիտ խախտում է։ Դրանից բխում է կարևոր մեկ այլ բան։ 2011 թվականի մարդու իրավունքների Եվրոպական դատարանը Կոսովոյի անկախանալու իրավունքի վերաբերյալ իր որոշման մեջ նշել է, որ եթե ազգային մեծամասնությունը խոչընդոտում է, չի ճանաչում ազգային փոքրամասնության ինքնորոշման իրավունքը, ուրեմն փոքրամասնությունն իրավունք ունի իր հնարավորություններով իրականացնել ինքնորոշման իր իրավունքը։ Դա արդեն որպես նախադեպ մենք ունենք։ Արցախի ժողովուրդն իրավունք ունի իրեն անկախ հռչակելու։ Միջազգային դատարանն այդ իրավունքը ճանաչել է։ Հիմա աշխարհը աստիճանաբար քայլ առ քայլ կպաշտպանի իր շահերը։ Արցախի ժողովրդի եւ հայ ժողովրդի շահերը տվյալ պահին այս առիթով քաղաքակրթական շահեր են։ Ազատության եւ ժողովրդավարության տարածքի վրա տեղի է ունեցել հարձակում բռնապետության կողմից։ Դա միջազգային մասնագիտական կազմակերպությունների գնահատականն է, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը ժողովրդավարական երկրներ չեն։ Նրանք թերի ժողովրդավարական երկրներ են։ Ուրեմն այդ թերի ժողովրդավարական երկրները հարձակվել են եւ անեքսիայի են ենթարկել ազատ ու ժողովրդավարական ազգային փոքրամասնության ինքնորոշված տարածքը։ Մենք պետք է ընդունենք, որ անկախ նրանից, որ Արցախը ճանաչված պետություն է, թե չճանաչված, ժողովրդավարության եւ ազատության իմաստով նա ճանաչված է, որ այնտեղ ժողովրդավարություն է։ Ուրեմն տեղի է ունեցել այդ ժողովրդավարության եւ ազատության պարտությունը։ Բռնապետությունները հարձակվել են, բռնություն են կիրառել եւ զավթել են այդ տարածքի մի մասը։ Կրճատվել է դեմոկրատիան։ Եթե մենք հիշենք ԱՄՆ անկախության հռչակագիրը, նրանք պարտավորվել են եւ յուրաքանչյուր նախագահի երդման արարողության ժամանակ արձանագրում են, որ ԱՄՆ-ն պարտավորվում է աջակցել ազատությանն ու ժողովրդավարությանը ամբողջ աշխարհում։ Այդպիսի ծրագիր ունի նաեւ Եվրամիությունը։ Դա է պատճառը, որ Եմեն չի ընդունում Թուրքիային Իրաքում, որովհետեւ նա չի համարվում ազատ ու ժողովրդավարական երկիր։ Դրանից բացի գոյություն ունի հրաշալի յոթնյակը։ Դա ժողովրդավարական ու ազատ երկրների ակումբ է, որտեղից դուրս թողեցին Չինաստանին ու Ռուսաստանին, որովհետև նրանք ազատ պետություններ չէին։ Այդ ազատ պետությունները նույնպես Լեռնային Ղարաբաղի վերաբերյալ որոշում ունեն աջակցել Մինսկի խմբի ձևաչափով ընթացող բանակցություններին։ Այսինքն ոչ միայն ԵԱՀԿ-ն, այլև Ճապոնիան որպես ազատ երկիր աջակցում է Մինսկի խմբին։
Վրաստանում խորհրդարանի ընտրության ավարտին զուգահեռ տեղի է ունենում կորոնավիրուսի համաճարակի կտրուկ բռնկում։ Հարևան երկրում օրական արձանագրվող դեպքերի թիվը վերջին օրերին հասնում է մինչև 4000-ի, օրական մահերը հասնում են 4 տասնյակի։ Վարակակիրների ցուցանիշը հատել է 100,000-ի սահմանն ու ավելանում է։ Դա տեղի է ունենում այն Վրաստանում, որն ամռանը համարվում էր համաճարակի դեմ պայքարի էտալոն, նախանձ առաջացնելով Հայաստանում, այդ թվում քաղաքական ընդդիմության մոտ, որը Հայաստանի պատկերի ֆոնին իշխանությանը մատնացույց էր անում, չակերտավոր համարժեք Վրաստանը։ Հարևան երկրում օրական վարակակիրների թիվը չէր անցնում տասնյակը, խիստ ցածր էր մահերի ցուցանիշը։ Վրաստանն իսկապես ուներ նախանձելի պատկեր, հատկապես երբ ներառվեց այն երկրների ցանկ, որոնց քաղաքացիներին տրվում էր Եվրամիություն մեկնելու իրավունք, ինչ պատահեց, որ Վրաստանը չդիմացավ ու պայթեց։ Ստացվող տեղեկատվության համաձայն գերլարված են աշխատում հիվանդանոցները, որտեղ չկա ազատ տեղ։ Պատահական էր արդյոք, որ վարակի բռնկումը զուգորդվեց խորհրդարանի ընտրության ավարտին, թե Վրաստանի կառավարությունը անում էր հնարավոր ու անհնար ամեն ինչ, որպեսզի մինչև հոկտեմբերի վերջ եւ նոյեմբերի սկզբին նախատեսված ընտրության ավարտը համաճարակը չունենա այնպիսի ծավալում, որը կբերի քաղաքական հետևանքի, կբարձրացնի ընդդիմության շանսն ու կնվազեցնի վրացական երազանքի վերընտրությունը։ Համենայն դեպս հետաքրքիր էր, որ արդեն հոկտեմբերի 31-ին մոտ սկսվեց նկատվել աճը, ինչը սակայն դեռևս խիստ հեռու էր այնպիսին լինելուց, որ կփոխեր քաղաքական տրամադրությունն ու կազդեր մի քանի օր անց տեղի ունենալիք ընտրության վրա։ Մյուս կողմից, սակայն իսկ ինչ կարող է սպասել Վրաստանին այժմ։ Արդյոք դա կարող է բերել ապակայունացման, հաշվի առնելով այն, որ երկրի ընդդիմությունը գոհ չէ վրացական երազանքի հաղթանակի փաստից եւ արել է անգամ բողոքի փորձեր, արժանանալով ուժային դիմադրության։ Արդյոք կորոնավիրուսը կարող է աճել այնպիսի հետևանքով, որ շրջի ընտրության արդյունքը, հատկապես որ Վրաստանի համար սպառնալից է ոչ միայն վարակը, այլև ռեգիոնալ ռազմաքաղաքական միջավայրը։ Մինչդեռ, ինչպես ցույց է տալիս համաշխարհային կյանքի վերջին ամիսների փորձը, համաճարակն ու համաշխարհային քաղաքական միջավայրը քայլում են ձեռք ձեռքի տված։ Հենց այդ համատեղ քայլքի հետևանք էր թերևս նաև Արցախի դեմ թուրք-ադրբեջանական ահաբեկչական պատերազմը, որն արմատապես փոխել է ռեգիոնը եւ ստեղծել իրավիճակ, երբ հայկական տարածքների հաշվին ռեգիոնալ հերթական բաժանումն արած Թուրքիան եւ Ռուսաստանը արդեն իսկ կարող են սկսել բաժանման ենթակա դիտարկումները, այլ այս դեպքում Վրաստանի ուղղությամբ։ Ընդ որում վրացական երազանքը հստակ կանխազգում է վտանգը, ինչով պայմանավորված էր երկրի վարչապետ Գախարիայի հայտարարությունը ԱՄՆ պետքարտուղար Պոմպեոյի Վրաստան կատարած այցի ընթացքում։ Գեորգի Գախարյան հայտարարել էր, որ եկել է Վրաստանում ԱՄՆ ներկայությունը մեծացնելու ժամանակը։ Մյուս կողմից, սակայն նահանգները կարծես թե կոնկրետ արձագանք չտվեց երկրում ամերիկյան ռազմակայան հիմնելու գաղափարին, ինչպես կվերաբերվի դրան Բայդենի վարչակազմը։ Մինչ այդ Էրդողանը հայտարարել է, թե Թուրքիան, Ռուսաստանն ու Ադրբեջանը ռեգիոնալ խաղաղության երաշխավորն են։ Դա ինչ-որ իմաստով նաև Վրաստանի դատավճիռ է, որին Էրդողանը Հայաստանի հետ միասին դուրս է դնում ռեգիոնալ որոշումներից։ Միևնույն ժամանակ Վրաստանի հարցում ամեն ինչ կարծես թե արդարացի է։ Վերջին հաշվով Թբիլիսին ինքն է տարիներ ի վեր դիրքավորվել ոչ իբրև ռազմավարական խաղի պատրաստ պետություն, այլ որպես թուրք-ադրբեջանական տարանցիկ միջանցք, որը նաև անխափան գործեց Հայաստանը խաղից դուրս դնելու պատերազմի ընթացքում։ Իսկ ինչպես ասում են, ոչ մի բարի գործ չի մնում անպատիժ։